Մեր խնդիրը որն է։ Փաստաբաններին որ դորը լինել համարձակ, որովհետև փաստաբանի համարձակությամբ միայն կարող ենք հաջողություն ունենալ։ Եվ հաշվառելով նաև ինքնակնդատական դրսևորումները, մենք ինքներս փորձում ենք, այսպես ասած, պրոբլեմը տեսնել մեր մեջ։ Մենք ասում ենք, հա, փաստաբան, դու չպետք է լինես միջնորդ, այսինքն միջնորդությունը մեր մեջից պետք է ամբողջությամբ վերացնենք, որովհետև եթե փաստաբանը միջնորդ է, ապա դրանով իսկ նա խնդիր է ունենում և դատախազի և դատարանի հետ, որովհետև լինում է նրանցից կախման մեջ։ Եվ ինքնամաքրման ճանապարհից հետո մենք իհարկե տեսնում ենք խնդիրը դատարանի մեջ։ Նայեք, դատարանները մեզ մոտ պետք է լինեն բարձր, բարձր լինեն կողմերից և դատախազությունից և փաստաբանությունից, զուտ դատավարական իմաստով։ Մեզ մոտ մեղադրող կողմը, դատախազները իրենց հավասարության նշանը դնում են դատարանի հետ։ Իրենք համարում են, որ նախկինում խորհրդային տարիներից ելված ավանդութային միջոց եղել։ Նախկինում, օրինակ, դատական նիստում սպասելիս, դատախազը դատավորի սենյակում սուրճ է խմել, փաստաբանը միջանցքում սպասել է, մինչև նիստը կլինի, օրինակ։ Այդ հոգեվիճակը ես տեսնում եմ, որ կամաց-կամաց փոխվում է։ Եվ կարծում եմ, որ դա էլ նույնպես կնպաստի, որպեսզի դատավորը իրեն առանձնացված պահի, ընդ որում դա կոչվում է ընդդիմազերծ շփումներ, դատավորը չպետք է որևէ կողմի շփում ունենա, առանց մյուս կողմի մասնակցության։ Տվյալ դեպքում մեր մրցակցության պրոցեսը ինքնին կբերի դրան, բայց մեր փաստաբանը իհարկե պետք է նպաստեն։ 2015 թվականին կոնկրետ ինչ-որ մի բան չունեմ, ուղղակի 2010 թվական մեր խնդիրները այնքան շատ են, որ անկեղծած չեմ կարող առանձնացնել, թե որ խնդիրը որից ավելի է, բայց 2015 թվականը որպես առաջնային, այսպես ասած, խնդիր մեր առջև դրել են կոռուպցիոն ռիսկերի մեջ ներգրված փաստաբաններին բացահայտելը և մեր փաստաբանական համայնքից մեկուսացնելը։ Վճռապետ դատարանը 100 գործից ընտրում է 5-ը։ Վճռապետ դատարանն ասում է, որ ես չեմ կարող 100 գործերնել ընդունել, որովհետև ես նման ռեսուրսներ չունեմ։ Եվ դա բնական է, մենք էլ հաշվում ենք, որ իրոք խնդիր կունենա, եթե ամբողջ գործերը ընդունի։ Բայց եւ ասում է, դրա արդյունքում քանակը կբերի նաև որակի անկմանը։ Բայց մենք ասում ենք, այ մեզ բացատրեք, թե ինչու է հենց այդ 5-ը ընտրում, ոչ թե մյուս 5-ը։ Մեզ համար այդ չափանիշներն են կարևոր։ Այդ չափանիշների հարցում դեռևս միատեսակ մոտեցում չկա։ Ավելին ասեմ, վերջերս փոփոխություններ տեղ ունեցան քաղաքացական դատարանության օրենսգրքում և վարչական դատարանության օրենսգրքում, և այդ մոտեցումը որոշակի պատճառաբանության նոր ցենզ ավելացավ, և նրանց ասեմ, որ պետք է պատճառաբանեք բոլոր գործերով։